Երբ որ Արամ Սարգսյանը ազատվեց վարչապետի պաշտոնից եւ հանրապետության նախագահը ասաց, որ ինքը պաշտոնի կնշանակի, վարչապետի պաշտոնի կնշանակի մարդ, ով որ սատարում ունի ազգային ժողովում։ Եւ բնականաբար ամենամեծ սատարումը ուներ Անդրանիկ Մարգարյանը եւ մի վստահելի մարդու միջոցով ինձ փոխանցեց, ասեց, եթե դու ինձ սատարելու ես, ես հաճույքով կհամաձայնվեմ, որտեւ ես երբեք տենց պետական պաշտոն չեմ ունեցել եւ քո օգնության կարիքն եմ ունենալու։ Ես ասացի միանշանակ, միանշանակ սատարելու եմ։ Իմիջիայլոց մի առիթով Տարոնն ասեց, որ իր հայրը այդ մասին իրան ասել է։